Գիտես, այս պատմության մեջ կա մի հետաքրքիր իրավիճակ, որ կատարվում է։ Պետրոսը նստած էր կրակի կողքը ու հանգստանում էր։ Ու իր կողքը հավաքված էին մարդիկ, ովքեր խոսում էին Հիսուսի դեմ, ովքեր ասում էին, որ Հիսուսը աղանդավոր է, ովքեր ասում էին, որ Հիսուսը կեղծավոր է, ովքեր ասում էին, որ Հիսուսը ավազակ է, ու Պետրոսը նստած այդ կրակի կողքը, այդ հանգստության մեջ նստած, ականջ էր դրել, լսում էր, լսում էր, լսում էր, լսում էր ու լսում էր։ Գիտես, այսօր ուզում եմ ինձ ու քեզ ասեմ, սիրելիս, եթե մենք սխալ տեղ ենք հանգստանում, մեր ականջները սխալ բաների ենք տալիս, մենք սկսում ենք հոգեպես թուլանալ, մենք սկսում ենք հոգեպես տկարանալ։ Եւ այն Պետրոսը, ուզում ուշադիր լինենք, այն Պետրոսը, ով Հիսուսին ասեց. «Քեզ հետ էլ մեռնելու էլ պատրաստ եմ», այդ նույն Պետրոսը ուրացավ։